Ալիք է իր դու փախչող, հոգիս անահ մինավազ, գերեցը մայքդ կանչող, նետվեցի գիրկդ անհաս, սերդ գավ էր անհատակ, սիրտս գինու անլից թաս, խշրտացի ոտքիդ տակ, իպրև մի բուր չորավազ. Սև մատիտով չես նկարի պայծառարև, ձյունոտ ծառին չես սոսնձի կանաչ տերև, քո կիսած ամբողջություն չի դառնալ, էլ ինչ պայքար, եթե կյանք տես տանուր տվել. Ախ Երանի յետքային նորից, մանկությանս օրերն անցած, լավաշի բույրն ելներ թոնրից ու հագեցներ սիրտս քաղցած, ծաղկուն անդաստանով քայլեի, զեփյուրն այրվող հոգիս շոյեր, ձերանու շունչն ես վայելեի, մանկությանս անդարձ օրեր. Ես եկել եմ, որ խոնարվեմ, հերոս ծնող մուրդ եմ այսօր, օշներ գեմ ու փառաբանեմ, ծիլեր տվող հույս այսօր, եկել եմ, որ հպարտ տեսնեմ, անպարտելի երկիրս այսօր, ու թե հարկ է, կյանքս զոհեմ, հողիս գրկում հանգչեմ այսօր։